Ծխելու հետևանքով աշխարհում մահանում է տարեկան 6 միլիոն մարդ, որից 600 000-ը պասիվ ծխողներ են։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն առաջարկում է ծխելու դեմ պայքարի նոր մոտեցում՝ օգնել ծխողներին թողնել վնասակար սովորությունը, մյուսներին էլ պաշտպանել երկրորդային ծխի վտանգավոր ազդեցությունից։ Այս օրենքը շատ վճռական դեր է ունենալու առողջ հասարակություն եւ առողջ սերունդ ունենալու մեջ, հատկապես ուղղված լինելու նոր սկսելը, նոր ծխելը սկսող երիտասարդներին առողջության պահպանմանը, որովհետև ինչպես ցույց է տալիս միջազգային փորձը, հակածխախոտային քաղաքականությունները հիմնականում ազդում են այդ սեգմենտի վրա բնակչության, որոնք որ չպարզապես չեն սկսում ծխել, սկսած ծխախոտի գնի բարձրացումից, վերջացած տարբեր վայրերում դրանց արգելքը եւ մարքեթինգային սահմանափակումները։ Մեկ հարկի տակ ու մեկ գաղափարի շուրջ հավաքվել են հարևան երկրների առողջապահության ոլորտի փորձագետները, փորձի փոխանակման ու համատեղ ուժերով ծխելու դեմ պայքարի առավել արդյունավետ ուղիներ գտնելու համար։ Այս հավաքը ավելի շատ մեր գործընկերների համար էին, համարեր, ովքեր ունեն մտահոգություններ ծխախոտային, հակածխախոտային օրենսդրության ներդրման մասով, սկսած թե ինչպես այն կաշխատի, թե կձախողվի, վերջացրած պետությունը ինչ օգուտներ կստանա դրանից, թե հարկային մուտքերի, եկամուտների, տնտեսության մասով, թե փրկված ալիքի անկերի մասով, դրականը շատ այն էր, որ մենք տեսանք երեք այնպիսի երկրների օրինակ, որոնք որ իդենտիկ են, շատ մոտ են մեր երկրին, նույն Վրաստանը գրեթե ոչնչով չի տարբերվում, թե չափերով, թե տնտեսությամբ, թե մարդաշնչի հաշվով ընկած հնայի չափով, թե բնավորության մարդկանց, թե մշակութային արժեքներով, այսինքն մենք որպես այդպիսին որևէ օրիգինալ չենք այս առումով, այսինքն բոլորը անցել են այս ճանապարհը, մենք էլ պետք է անցնենք։ Համաշխարհային բանկը եւս ներգրաված է Հայաստանում հակածխախոտային քաղաքականության մշակման գործընթացում։ Ուսումնասիրության համաձայն հարկերի ավելացումը ծխելու դեմ պայքարի ամենահարցունավետ միջոցներից է։ So the World Bank has been engaged in tobacco control in Armenia for a significant time. Ներկայացված ուսումնասիրությունները ցույց են տվել, թե ինչպիսի տնտեսական շահ կարող է ունենալ երկիրը, եթե ավելացնի ակցիզային հարկը։ Զարմանալի է, բայց դա կարող է բերել 27 միլիոն դոլարի խնայողությունների։ Համաշխարհային բանկը պատրաստ է իր օժանդակությունը ցուցաբերել Հայաստանին թե քաղաքականության մշակման, թե փորձագիտական վերլուծություններով, գիտելիքներով եւ թե ֆինանսական միջոցներով։ Մասնագետները նշում են, որ ծխախոտի թանկացումը թույլ կտա կանխել շուրջ 88 000 վաղաժամ մահացության եւ 22 000 աղքատության դեպքեր, ինչպես նաեւ կօգնի խնայել այն գումարները, որոնք պահանջում է ծխելու հետևանքով առաջացող հիվանդությունների բուժումը։ 2012 թվականին Ուկրաինայում ընդունվել են շատ կարևոր հակածխախոտային օրենքներ, որոնք իրենց մեջ ներառում են գովազդի արգելք, ինչպես նաև ծխախոտի տուփերի վրա թեմատիկ նկարների պատկերներ։ 2010 թվականին Ուկրաինայում ծխող էր բնակչության 25%-ը, իսկ 2017 թվականին այդ թիվը կրճատվել է, դառնալով 20%։ Ակնկալվում է, որ ծխախոտի դեմ նպատակաուղված ու համալիր պայքարի արդյունքում կնվազեն ծխախոտով պայմանավորված հիվանդություններից մահացության եւ հաշմանդամության դեպքերը, կբարելավի կյանքի որակը եւ կավելանա կյանքի միջին տևողությունը։